Մեկ հարց եմ ուզում տալ, մտորենք դրա շուրջ եւ անցնենք ուսումնասիրությանը։ Ինչ եք կարծում, հեշտ է հավատացյալի համար առօրյայում զանազանել, որ փորձությունն է Աստծուց, որը ոչ։ Հաճախ սրա մեջ մարդիկ, նույնիսկ հավատացյալները, չուսումնասիրելով հարցի էությունը, խորությունները, շտապում են գնահատական տալ, որ Աստծուց իրենց փորձություն է գալիս։ Բայց այնինչ Հակոբոսն ասում է, որ ամեն փորձություն չէ, որ Աստծուց է գալիս, եւ առավել եւս Աստված չար բաներով մարդուն չի փորձում։ Եվ այս խնդիրը մեզ ստիպում է իմանալու, թե ինչպես պետք է արձագանքի հավատացյալը կյանքի փորձություններին եւ գայթակղություններին։ Եվ այս հատվածում Հակոբոսը մեզ ցույց է տալիս Աստվածահաճո արձագանքներ, 4 արձագանք, թե ինչպես մենք պետք է արձագանքենք մեզ պատահող փորձություններին եւ գայթակղություններին։ Ես հիմա ասում եմ գայթակղություն, հատվածում դուք կտեսնեք, թե ինչու եմ կոչում գայթակղություն։ Եկեք հատվածը կարդանք, որից հետո կսկսենք ուսումնասիրել։ Հակոբոս առաքյալի ընդհանրական թուղթը, առաջին գլուխ 13-ից 17-րդ համարները ընթերցենք միասին։ Գիտեք, նամակնում է ուղված։ Այն գործ կարակելոցում, որ հալացանք եղավ, ծրվեցին այդ 12 ցեղերին, այնպես որ շատ հեռու չենք, ուսումնասիրում ենք այդ մարդկանց առօրյան, թե ինչպես պետք է նրանք փորձությունների մեջ սովորեին արձագանքել Աստվածահաճո, առավելևս որ հասել էին արդեն հեթանոսական շրջանները։ Հակոբոս առաքյալ, ուրեմն ընդհանրական թուղթ առաջին գլուխ 13-ից 17 ընթերցում եմ։ Չլինի թե որևէ մեկը փորձության մեջ գտնվելով ասի, Աստծո կողմից են փորձվում, քանի որ Աստված չարով չի փորձվում, ոչ էլ ինքն է որևէ մեկին փորձում, սակայն յուրաքանչյուրը փորձվում է իր ցանկություններից հրապուրվելով ու խապվելով, այնուհետև ցանկությունը հղանալով մեղք է ծնում եւ կատարված մեղքը մահ է ծնում։ Մի խապվեք, իմ սիրելի եղբայրներ, յուրաքանչյուր բարի նվիրատվություն ու յուրաքանչյուր կատարյալ պարգև վերևից է եւ լույսի հորից է իջնում, ում մեջ փոփոխության կամ ետ դառնալու ստվերիսկ չկա։ Հատվածի գլխավոր միտքը հետեւյալն է, որը որ մենք տեսնում ենք այստեղ։ Յուրաքանչյուր հավատացյալ իր կյանքի ընթացքում պետք է բախվի գայթակղությունների, պետք են դա ցույց է տալիս անխուսափելիությունը։ Հիշում եք, Հիսուսն էլ ասաց, որ անհնար է, որ գայթակղություններ չգան։ Այսինքն հավատացյալների խնդիրը նրանում չէ, ինչպես անել, որ գայթակղության չհանդիպել, այլ ինչպես անել, որ Աստվածահաճո եւ ճիշտ արձագանքել գայթակղություններին։ Սպերջոնը մի հետաքրքիր միտք էր ասել, որ դու չես կարող արգելել թռչուններին թռչել քո գլխավերևում, բայց դու կարող ես արգելել, որ նրանք բույն դնեն։ Հետևաբար մեր պատասխանատվության տեղը ավելի արձագանքի ոլորտում է, որ մենք պետք է կարողանանք ճիշտ արձագանքենք գայթակղություններին եւ դրանց ընթացք չտանք։ Եվ յուրաքանչյուր հավատացյալ իր կյանքի ընթացքում չի լինելու այնպիսի մի փուլ, մի շրջան, որ չլինի գայթակղություն։ Գիտեք, գայթակղություն կա նույնիսկ ամենաչակերտավոր սուրբ վայրերում։ Հիմա էլ որ այստեղ նստած ենք, Սատանան կարող է նորից խոսել մարդկանց մտքերին եւ ականջներին։ Այսինքն, քանի երկրի վրա ենք, գայթակղությունները իրենց տարբեր գույնի համազգեստերով մեր կյանքի տարբեր ոլորտներում պետք է գան։ Եվ այստեղ մենք կտեսնենք 4 արձագանք գայթակղություններին, որ Հակոբոսը ցույց է տալիս, թե ինչպես է պետք Աստվածահաճո կերպով արձագանքել գայթակղությունը։ Ես ուզում եմ 20-30 վայրկյան դաթար վերցնենք, հիմա դուք ամեն մեկը ձեր մտքում մտածեք, ինչ կերպեր ունեք Աստվածահաճո գայթակղություններին պատասխանելու, եւ ուսումնասիրենք, վերջում կհամեմատեք ձեր մտքում ամեն մեկը ձեզ համար, այսինքն ինչպես եք հիմա մտածում, որ պետք է գայթակղություններին Աստվածահաճո կերպով արձագանքել, եւ ուսումնասիրությունից հետո նաեւ կհամեմատենք, թե Հակոբոսի տված սկզբունքները որքանով գիտեինք կամ կիրառում էինք, եւ որքանով ոչ։ Մի քանի վայրկյան եկեք մտորենք
ու շարունակենք։ Ուրեմն մեր հարցը ստացվում է այսպես. Ինչպես պետք է արձագանքել գայթակղություններին աստվածահաճո կերպով։ Եվ առաջին աստվածահաճո արձագանքը, որ մենք տեսնում ենք այս հատվածում, հետևյալն է. Պետք է գիտակցել պատասխանատվությունը։ Պետք է գիտակցել պատասխանատվությունը։ Նայեք 13-րդ համարին։ Հակոբոսը գրում է այսպես. Ոչ ոք փորձության մեջ լինելիս թող չասի Աստծուց են փորձվում, որովհետև Աստված չարից չի փորձվում, ինքն էլ ոչ մեկին չի փորձում։ Փորձության միջոցը Աստված չէ, Հակոբոսն ասում է։ Եվ սրա մասին մյուս համարներում ավելի է մանրամասնում, իսկ այստեղ շեշտում է, որ փորձվողը թող չասի կամ չմտածի, որ այդ փորձությունը, որում նա գտնվում է, գալիս է Աստծուց։ Որպեսզի ձեզ մոտ պատասխանվի այն հարցը, թե ինչու ենք 13-րդ համարից ընթերցում եւ ոչ թե 12-րդ համարից, պատասխանեմ, 12-րդ համարում խոսում է փորձության այն տեսակի մասին, որը Աստծուց է գալիս, որը Աստված է թույլ տալիս, որովհետև ասում է երանելի այն մարդը, որ դիմանում է փորձություններին, քանի որ եթե փորձվելուց հետո ընտիր համարվի, ստանալու է կենաց պսակը, որ Տերը խոստացավ իրեն սիրողներին։ Իսկ 13-ում մի բացառություն է առաջ բերում։ Չլինի, որ մեկը փորձությունների մեջ գտնվելիս մտածի, կարծի, որ Աստուց են գալիս։ Ինչու է Հակոբոս այսպես մտածում, որովհետև գայթակղության եւ ցանկության միջև տարբերություն կա։ Մենք պետք է դա կարողանանք տեսնել։ Եվ տարբերությունը նրանում է, որ այստեղ, երբ որ Հակոբոսն ասում է յուրաքանչյուր իր չար ցանկությունից է փորձվում, ցույց է տալիս այդ գայթակղությունը, որը որ կապված է Սատանայի հետ, ոչ թե Աստծո։ Այսինքն ցանկություն, որը չար է, Աստված չի կարող այդ չար ցանկությունը ներդնել քո մեջ եւ հետո էլ քեզ դրանով փորձել։ Հետևաբար Հակոբոս այստեղ առողջ հավասարակշռություն է ստեղծում, որպեսզի փորձությունների մեջ գտնվող մարդը չշտապի միանգամից գնահատական տալ, ասելու թե ես Աստծուց եմ փորձվում, որովհետեւ հիմա շուտով ինքը ցույց կտա, թե այդ որ փորձությունն է, որ Աստծուց չէ եւ ինչպես պետք է արձագանքել դրան։ Անկախ նրանից, թե ովքեր են նրանք, որ հալածում են մյուսներին, մեզ, որքան էլ անարդար լինեն նրանց նկատմամբ եւ ինչ մեղքեր էլ գործեն մարդիկ մեր դեմ, Աստծուն պետք է չմեղադրել երբեք։ Եվ եթե նույնիսկ բարի մարդկանց փորձություններն ու նեղությունները մղում են նրանց որոշ մեղքեր գործելու, ապա Աստված դրանց պատճառը չէ։ Այսինքն ցանկացած միջոց, որը մարդուն դրդում է մեղ գործելու, դրա հեղինակը Աստված չէ։ Այսինքն առաջին, որ պետք է փորձության մեջ գտնվող մարդը գիտակցի, ով է պատասխանատու սրա համար։ Որտեղից է գալիս։ Աստված է։ Շարունակության մեջ ասում են, որ Աստված չարբանով չի փորձում եւ ինքն էլ չի փորձվում։ Բոլոր բարոյական չարիքների պատճառը մարդու մեջ ինչ որ անկարգությունն է, իմաստության կամ ուժի կամ պարկեշտության եւ մտադրությունների մաքրության պակասն է, որը մեղքի հետևանքով է գալիս։ Այսինքն մարդու մեջ մեղքի արդյունքում ստեղծվել է մի գործարան, այսպես ասենք, որը անդադար արտադրում է մտքեր, հույզեր, ցանկություններ, որոնք որ իրականանալու համար պետք է հասնեն մեր գիտակցություն եւ վերածվեն գործի, որպեսզի դրանք մեզ գցեն մեղքի մեջ։ Հակոբոսն ասում է, տեսեք, սրտի ամենախորքերում, որտեղ որ մարդու մտքերն ու հույզերն են, երբ որ այդտեղից չար ցանկություններ են առաջանում, դրա հեղինակը Աստված չէ։ Դրա պատասխանատուն Աստված չէ։ Աստված չարով չի փորձվում, ինչու՞։ Ինչ է կարծում, ինչ է նշանակում Աստված չի փորձվում։ Եթե չի փորձում, հասկանալի է, իսկ եթե չի փորձվում, սա ինչ է նշանակում։ Կարևոր մենք գործ ունենք ցանկությունների հետ, ասեմ, որ հունարենում ցանկությունը չեզոք բառը, որն ունի եւ դրական եւ բացական իմաստ, այսինքն ցանկությունը ըստ համատեքստի կարող է լինել լավը կամ բարին, եւ ցանկությունը կարող է լինել նաեւ վատը, չարը։ Եվ ցանկությունները հանդիսանում են դռներ, որոնց միջոցով Սատանան կարողանում է առաջարկներ անել մարդուն։ Այսինքն նա ինչ որ կերպով, ինչ որ բանից պետք է օգտվի, որ կարողանա ինձ եւ քեզ առաջարկներ անել։ Ստացվում է, որ մարդը ունի բնազդային կարիքներ, որոնք որ պետք է բավարարել, բայց հարց,
Աստուծ տրված կարիքները բավարարելը մեղք է։ Մեղք է, երբ բավարարվում է չնախատեսված ճանապարով։ Ոչ Աստծո ուզած եւ նախատեսած ճանապարհով։ Եվ Սատանայի համար սա հիմք է, որպեսզի նա կարողանա քեզ առաջարկ անել, որ ունես այսպիսի ցանկություն, ուրեմն բավարարի այս եղանակով։ Մի րոպե, քո փորձության մեջ գտնված ժամանակ Աստված ունի ելք, բայց հարցը դու ո՞րն ես ընտրելու։ Խուսափել փորձությունից, Զարթուղի ճանապարհներով հաղթահարել դա, թե ոչ։ Եվ ստացվում է, որ Աստված չի փորձվում, որովհետև նա կարիք չունի։ Պետք է կարիք ունենաս, որ քեզ ինչ-որ բան առաջարկեն։ Աստված չի փորձում, իրեն ոչինչ չի կարելի առաջարկել, նա ինքնաբավ է։ Եվ ինքն էլ չի փորձում մարդուն չար կերպով։ Եվ սա փորձության մեջ գտնվող մարդու համար առաջին բանն է, որ պետք է մտածի, ով է պատասխանատու սրա համար, ինչի մեջ որ ես գտնվում եմ։ Չլինի եղբայրներ, որ փորձության մեջ գտնվելիս ասենք, որ Աստված մեզ չար բանով փորձում է։ Առաջին Կորինթացի 10-րդ գլուխ 13 եւ 14-րդ համարներում Պողոսը գրում է այսպես. «Ձեզ ուրիշ փորձություն չի պատահել, բացի մարդկային փորձությունից, բայց Աստված հավատարիմ է, նա ձեզ չի թողնի ձեր կարողությունից առավել փորձվելու, այլ ուշադրություն, փորձության հետ ելքնել կպատրաստի»։ Եվ գիտեք ինչու, որ կարողանաք դիմանալ։ Այստեղ մի ներփություն կա։ Երբ Աստված թույլ է տալիս փորձություն, ապա ակնկալվում է, որ այդ փորձության մեջ գտնվելիս ընտրել Աստծո ուզած լուծումը։ Նա ելք տալիս է փորձության մեջ գտնված ժամանակ։ Եվ հավատացյալը պետք է ընտրի այն ելքը, որը ոչ թե հեշտ է, այլ որը չի խախտում Աստծո պատվերներն ու պահանջները։ Եվ պատճառը, որ այն կարող է վերածվել գայթակղության, այն է, որ հավատացյալը փորձի խուսափել փորձությունից, չընտրել Աստծո ուզած ելքը։ Եվ դրա համար այս նրբությունը կարևոր է այստեղ տեսնել, որ փորձությունների մեջ գտնվող մարդը կարողանա զանազանել. Ես հիմա, երբ փորձության մեջ եմ, որ ելքն եմ ընտրում, այս ելքը, որը որ ես ընտրում եմ, այն արդյոք Աստծո պատրաստած ելքն է, որ պետք է ինձ օգնի դիմանալ այս փորձություններին եւ հաղթահարել Աստծո ուզած կերպով, թե ոչ։ Եվ հետաքրքիր է, որ հենց այս համարը, որ կարդում ենք, դրանից անմիջապես հետո ասում է. «Դրա համար, իմ սիրելիներ, կրապաշտությունից փախեք»։ Տպավորությունը ի՞նչ կապ ունի Պողոս կրապաշտությունը դրա հետ։ Կրապաշտությունը իր համատեքստում հետեւյալն է. «Անապատում եղող իսրայելացիները», վերևի համարներում է ասում, փորձությունների մեջ էին գտնվում, որտեղ անապատում ուտելու, խմելու եւ հագուստի չակերտավոր կարիքներ էր առաջանում։ Աստված գրում է օրինացում դրա մասին, որ ես թողեցի, որ դու սովածաս, որպեսզի փորձեմ սիրտդ եւ տեսնեմ ինչ կա այնտեղ, բայց նպատակն այն էր, որ իրենք դրա միջոցով վստահեին Աստծուն, կարիքների բավարարումը վստահեին Աստծուն, բայց նրանք ինչ արեցին, նրանք սկսեցին տրտընջալ, այսինքն փորձության մեջ գտնվելով չընտրեցին Աստծո ուզած ելքը, որը որ Աստված էր նախապատրաստել, այլ անցան մարդկային սովորական արձագանքի պատասխանատվության ենթարկել Աստծուն։ Ուրեմն դու լավ մատակարար չես, դու լավ չես հոգում մեզ համար, եւ ասում է, որ սա կրապաշտություն է, որտեղ դուք ավելի սիրեցիք ձեր ցանկության բավարարումը, քան Աստծո կամքը, որում որ ինքը թույլ էր տվել, որում որ գտնվեիք։ Աստված թույլ է տալիս փորձություններ, խոստանալով թույլ չտալ ավելին, քան մեր կարողություններն են, որ կարողանանք դիմանալ։ Հավատացյալները որոշում են ընտրել Աստծո առաջարկած ազատագրումը, թե ենթարկվել խաբեության։ Սաղմոս 23:1-ը հիշում եք ինչ է ասում. «Տերիմ, հովիվն եմ, եւ ես ոչ մի բանի կարիք չեմ ունենա»։ Այսինքն, ինչպիսի սերտ մտերիմ հարաբերություն պետք է ունենա հավատացյալ Աստծո հետ, որ իր բավարարումը կյանքի բոլոր ոլորտների կարողանա գտնել Աստծո մեջ։ Գիտեք, դա չի վերածում ուտելու անհրաժեշտությունը, դրա մասին չենք խոսում։ Խոսում ենք նրա մասին, որ փորձությունը չհանդիսանա միջոց մեղադրելու Աստծուն։ Ոչ ոք թող չասի, որ Աստծուց են փորձվում։ Մեղ գործելը վատ բան է, բայց ավելի վատ է, երբ հանցանք գործելով դրա համար մեղադրվում է Աստված։ Ով իր մեղքի համար պատասխանատվությունը դնում է աշխարհում իր վիճակի կամ դիրքի վրա, կամ վկայակոչում է մեղքի անխուսափելի անհրաժեշտությունը, մեղադրում է Աստծուն, նրան դարձնելով մեղքի նախաձեռնող,
Որքան եք լսել, որ այս բանը ինձ ստիպեց, որ ես դա անեմ։ Դա նշանակում է չտեսնել պատճառը քո մեջ, այլ տեսնել ավելի զորավոր մեկին, ով որ ստիպեց, որ դու դա անես։ Մենք չենք բացառում, որ գայթակղողներ կան, բայց մենք խոսում ենք քո արձագանքի մասին։ Եվ դու պատասխանատու ես փորձությունների մեջ, երբ որ գտնվում ես։ Դրա համար Աստծուն չի կարելի երբեք մեղադրել, երբ գտնվում է մարդ իր ցանկություններից խապված փորձությունների մեջ։ Այն նեղությունները, որոնք Աստված ուղարկում է մեզ, նախատեսված են մեր առաքինությունները բացահայտելու համար, ոչ թե մեր արատները։ Դա սատանայի կողմից է, որով որ ցանկություններն է օգտագործում, որով որ մեզ դրդի մեղքի։ Իսկ մեր արատների բացահայտումը կապված է չար ցանկություններին տեղ տալու և դրանց հետևից գնալու հետ։ Ինչ եք կարծում, ցանկություն ունենալը մեղք է։ Նայած ինչ ցանկություն, այո, բայց ապրել հանուն ցանկության դա է մեղք։ Ցանկությունը հրաշալի բան է, որ Աստված դրել է մեր մեջ, բայց դա աղավաղվել է մեղքի արդյունքում, մենք պետք է դա հաշվի առնենք։ Մենք լիարժեք չենք կարողանում ճիշտ աստվածայինը միշտ զգալ և վերարտադրել։ Դրա այդ խառնված բան կա, մինչև որ փառավորյալ մարմին կստանանք։ Եվ դրա համար անհրաժեշտությունը առաջանում զանազանելու, որտեղից սա։ Անհրաժեշտությունը առաջանում սիրտը հսկելու, ամեն բանից ավելի առավել, որով որ չար է, նենգ է, այն իմաստով, որ այնտեղ կա մի գործարան, որը որ արտադրում է շարունակ այն, ինչը աստվածային չէ։ Այսպիսով առաջին աստվածահաճո արձագանքը գայթակղություններում հետևյալն է, պետք է գիտակցել պատասխանատվությունը նախաձեռնողին։ Եվ Հակոբոսն ասում է, որ երբ գտնվում եք փորձության մեջ, երբեք չասեք, որ դա Աստծուց է, այն էլ այն փորձության, որը շարունակության մեջ հիմա կասի, թե որտեղից է եկել։ Իսկ Աստված որ փորձությունները, որ թույլ է տալիս, դրանց համար նախապատրաստում է նաև ելքեր, և մեր պատասխանատվությունն է այդ փորձություններում, որը 12-րդ համարի փորձությունն էր, սպասել Աստծո ելքին, չընտրել հեշտ ճանապարհը, չընտրել փորձությունից խուսափելու ճանապարհը, այլ ընտրել Աստծո ուզած ելքը, որի համար Աստված անպայման պատրաստել է ելք։ Մի մեջբերում եմ անեմ եւ անցնենք մյուս կետին։ Հիշում եք Հիսուսը Գեցեմանիում, որ աղոթք էր անում։ Մենք դրա մասին անցյալ տարի մի պատգամ ունեցել ենք։ Հիսուսն ասաց աղոթեք, որ փորձության մեջ չընկնեք, չէ՞։ Այդտեղ թարգմանական խնդիր կար եւ մի փոքրիկ ստորակետը փոխում էր ամբողջ իմաստը։ Այսինքն Հիսուսը կոչ չի անում փորձություններից խուսափելու, այսինքն աղոթելու, որ փորձության մեջ չընկնել։ Այսինքն այդ աղոթեք ստորակետ, որ փորձության մեջ գտնված ժամանակ չընկնեք։ Հա՞։ Դա ցույց է տալիս, որ այսինքն առաջին տարբերակում ստացվում է աղոթեք, որ չգա փորձություն, երկրորդ տարբերակում նշանակում է աղոթեք, որ փորձության մեջ գտնված ժամանակ չընկնեք։ Հիսուսը կոչ չի արել խուսափելու փորձություններից։ Ավելին, նա հենց ինքն է ասել, որ գալու են գայթակղությունները, և մենք այդ գայթակղությունների փորձության մեջ պետք է առաջինը, Հակոբոս այստեղ ասում է, գիտակցենք պատասխանատվությունը, ումից է դա գալիս։ Եվ եթե չար ցանկություններից առաջացած փորձությունը, ապա ոչ ոք չմեղադրի Աստծուն, չասի, որ դա Աստծուց է գալիս։ Իմիջանալ ասեմ, որ սրա արմատները Աստծուն մեղադրել, դեռևս գալիս է Եդեմի պարտեզից։ Ադամն էլ նույնը չասեց։ Այն կինը, որ ինձ տվեցիր, ինքը, այսինքն նույն մտքի վերաձևակերպված տարբերակները այսօր հանդիպում են մեզ մեր առօրյայում։ Սա առաջին աստվածահաճո արձագանքն է, գիտակցել պատասխանատվությունը, թե որտեղից է գալիս, ում կողմից է գալիս, ավելի ճիշտ, գայթակղությունը։ Գայթակղության համար երկու բառը օգտագործված հայերենում, մեկը երկու դեպքում գրում են երբեմն փորձություն, բայց մեկը փորձելու իմաստն ունի, մյուսը փորձարկելու։ Երբ որ ասում ենք փորձություն, դա ավելի նկատի է ունենում սատանայի կողմից, չար ցանկություններից եկածը, իսկ փորձարկումը դա Աստծո թույլ տված փորձություններն են։ Դա նման է նրան, որ դու ստեղծես մի մեքենա և դնես փորձարկման։ Ռուսերենում էլ կա իսպիտաց ու իսկուշաց։ Իսկուշենյան դա բնականաբար
չարի կողմիցն է, իսկ իսպիտացը փորձարկելը։ Մենք սրանց տարբերությունն էլ կարող ենք տեսնել, դա կարևոր է։ Ուրեմն երկրորդ, ինչպես պետք է արձագանքել գայթակղություններին, եւ աստվածահաճո երկրորդ արձագանքը, որ մենք տեսնում ենք այստեղ, հետեւյալն է. պետք է բացահայտել աղբյուրը։ Պետք է բացահայտել աղբյուրը։ Նայեք 14-րդ համարին։ Յուրաքանչյուրը փորձվում է իր իսկ ցանկությունից հրապուրվելով ու խապվելով։ Տեսնում եք, Հակոբոս ասում է, որ փորձվելու պատճառը մարդու ցանկություններն են։ Այնինչը մեր մեջ արդեն կա։ Ահա թե ինչպես է հունարեն փորձվում բառը թարգմանվում, նկարագրելու այն որպես խաղ, հետաքրքիր է, որը գայթակղվում է, գցում է ծուղակի մեջ։ Կարծես ասի այն ինչին, որ դու հանդիպում ես, ինչի մասին, որ դու մտածում ես քո ներքին ցանկությունների մեջ, դա նման է չար խաղի կատակի, երբ որ դու ընթացք ես տալիս դրան։ Երբ որ դու ունենում ես որևէ չար ցանկություն եւ դրան արմատախիլ անելու փոխարեն ընթացք ես տալիս, խոսք ունենք, չէ՞, ասում են կրակի հետ խաղ մի արա։ Չար ցանկությունը նման բան է։ Ինչպես կենթանիները, որ գայթակղիչ խայծով տարվում են դեպի մահ, այնպես էլ մարդիկ գնում են գայթակղության, որը նրանց լավն է խոստանում, բայց իրականում վնասում։ Այսինքն ցանկություն ունենալը մարդը կարող է արդարացնել, ասել գիտես ինչ կա, ես ունեմ ցանկություն եւ դա ուզում եմ իրականացնել, ի՞նչ վատ բան կա այդտեղ։ Հարց է առաջանում այդ ցանկությունը որտեղից, ումից։ Եթե դու ունես ցանկություն, որ ուզում ես բավարարել, դա լավ է։ Երկրորդ հարցը, ի՞նչ միջոցով ես դա ուզում բավարարել, որտեղ մեղքը միշտ խոստում ունի։ Մեղքը, եթե իր մեջ հաճույքի մաս չունենար, մարդուն չէր կարող խաբել։ Բնականաբար այն արտահայտվում է ցանկությունների տեսքով։ Դա նշանակում է աղբյուրի մասին պատկերացում կազմելու համար հավատացյալը պետք է առաջին հերթին ուշադրություն դարձնի իր սրտի ամենախորքերին։ Խոսքը ցանկությունների մակարդակում է, նույնիսկ խոսքը ցանկությունների մասին է, այդ խորության վրա հարցը դրված։ Սեփական ցանկություն, սա ցույց է տալիս, որ սա անհատական խնդիր է յուրաքանչյուրի կյանքում, ովքեր որ ունեն չբավարարված ցանկություններ եւ կանգնած են խնդրի առջեւ, ինչպես բավարարել այդ ցանկությունները։ Սա աղբյուրն է, սա վերաբերում է ցանկությանը, մարդու ներաշխարի ուժեղ ցանկությանը վայելելու կամ տիրապետելու ինչ որ բան, մարմինը հագեցնելու համար։ Իսկ հարց է առաջանում, Աստված մեր մարմնի կարիքներն ու ցանկությունները բավարարելու համար ունի անհրաժեշտ միջոցներ սահմանված Սուրբ Գրքում, թե ինչպես պետք է դրանք բավարարվեն, թե ոչ։ Դրա համար մենք նորից կարող ենք վերադառնալ այն սահմանմանը, որ ցանկություն ունենալը մեղք չէ, բայց ապրել հանուն ցանկության դա է մեղք։ Կամ ունենալ բնազդային կարիքներ, որ Աստված ստեղծել է, դա մեղք չէ, կարիքները բավարարել ոչ աստվածահաճո ճանապարհներով դա է մեղք։ Երկու հոգի, երկու ծառից կարող են միրգ ուտել, մեկի համար համարվի մեղք, մյուսինը ոչ։ Գիտեք ինչու՞, որովհետև մի դեպքում ծառը իրենն էր, մյուսինը հարևանինը։ Այսինքն ինչ էր, գործողությունը նույնն էր երկու դեպքում, որ կատարվեց, բայց այնտեղ կար արգելք, մի արա, մի գողացիր։ Հետևաբար գործողությունները այս դեպքում որակավորվում են նրանով, թե դրա վերաբերյալ Աստված ունի արգելք կամ պատվիրան, թե ոչ։ Մարդու ընկած էությունը հակված է ցանկանալու այն բաներին, որոնք հնարավոր է ձեռք բերել միայն մեղքի միջոցով։ Ռոմացիս 7:7-8 Արդ ինչ ասենք, օրենքը մեղք է, հիմա ինչ Աստված օրենք դրեց մեր ցանկություններն է ուժեղացնում դրանով։ Քավլիցի, բայց ես մեղքը չէի ճանաչի, եթե ոչ օրենքի միջոցով, եւ ուշադրություն, ցանկությունն էլ չէի ճանաչի, եթե օրենքը չասեր, մի ցանկացիր։ Ստացվում է, որ Աստված, երբ որ ասեց մի ցանկացիր, դրանով կարծես շարժեր ներաշխարհդ ու ինչքան կեղտ կար, դրա միջոցով դուրս գար։ Որովհետև օրենքը բացահայտում է մեղքը, ստիպում է, որ եթե այնտեղ անօրենություն կա, դուրս գա։ Ուրիշ խոսքով, օրենքը ուժեղացնում է եղած ցանկությունը։ Արգելված պտուղը, քաղցրը։ Միջազգ, ասեմ, հոգեբանները ժամանակակից ասում են, որ երեխաների հետ չի կարելի լեզվով մի խոսեք։
Հա, իբր այն նկատի ունեն, որ երբ որ դու ասում ես չի կարելի մի արա, երեխայի մեջ արհեստականորեն ցանկությունը ուժեղացնում ես դրա նկատմամբ։ Ինչ Շատ ճիշտ ես, դրա համար օրենքի դերն ու նշանակությունը ոչ միայն մեղքը ջրի երես հանելն էր, այլ նաև ժամանակավոր զսպելը երեխային։ Մանուկների համար էր օրենքը գաղտացում ասում է, բայց երբ որ եկավ Հիսուսը, մենք էլ դաստիարակի ձեռքի տակ չենք։ Դա նշանակում է, որ օրենքի կիրառումը դա կարևորություն ունի առավելևս երեխայի համար, որովհետև եթե մենք երեխային չասենք փողոց դուրս մի արի, մենք կվտանգենք նրան, որովհետև նա իր գործողությունների ապագայի մասին, հետևանքների մասին պատկերացում չունի։ Այսինքն Ադամը որքան պատկերացում ուներ, ինչ է մահը։ Կերածը տորը կմեռնես, հա։ Որքան պատկերացում ուներ, թե ուտելուց հետո ինչ է իրեն սպասվում։ Բայց Աստված օգտագործեց դա երկակի նպատակով։ Մեկը երեխայի համար դա զսպող միջոց է, ժամանակավոր, իսկ մյուսն էլ, որ իր գլխավոր նպատակն է մեղքը ջրի երես հանելու համար։ Եվ ինքնաբերաբար, այո, օրենքը ուժեղացնում է մեղքը, սաստկացնում է։ Դրա համար մենք էլ առօրյայում պետք է ոչ թե մտածենք, ինչ չի կարելի անել, այլ Պողոսի տված նոր կտակարանյան սկզբունքով, ինչն է ինձ օգտակար, ինչը ոչ, ինչ որ ուզում ենք անել, այսինքն այս լեզվով պետք չի մենք մեզ հետ խոսենք, մենք մեզ հետ կարող ենք խոսել, ես սա չեմ անում ոչ թե չի կարելի, այլ որովհետև օգտակար չի, դրա համար չեմ անում, սա հասուն մոտեցում է, եւ դա օգնում է ցանկությունները չբորբոքելու, այսպես ասենք։ Պատվիրան առիթ դարձավ, Պողոսն ասում է, մեղքի իմ մեջ ամեն տեսակ ցանկություն առաջացրեց, որովհետև առանց օրենքի մեղքը մեռած է։ Ասեմ, որ առաջացնել բառը չի նշանակում դրեց ցանկություն, այլ բորբոքեց, առաջ բերեց, երբ հնչեց։ Սեփական բառը բնութագրում է ցանկասիրության անհատական բնույթը, այն տարբեր է յուրաքանչյուր մարդու համար և առաջանում է ուշադրություն հակումների, միջավայրի, դաստիարակության և անձնական ընտրության արդյունքներով։ Ամեն մեկի մոտ կարող է ցանկության տարբեր ոլորտներ աղավաղված լինել, և դրա համար մեր բոլորի ցանկությունները նույնը չեն, մեզ հասած գայթակղությունները նույնը չեն, դրանք շատ տարբեր են ամեն մեկիս կյանքում։ Եվ հունարեն քերականությունը նաև ցույց է տալիս, որ ցանկությունը մեղքի անմիջական պատճառն է այստեղ, որը մարդուն ստիպում է մեղք գործել։ Մատթեոս 15:18-20 Հիսուսն ասում էր, սակայն այն, ինչ բերանից է ելնում, սրտից է գալիս։ Եվ դա է մարդուն փոխում, որովհետև սրտից են դուրս գալիս չար մտքեր, սպանություններ, շնություններ, պոռնկություններ, գողություններ, սուտ վկայություններ, հայհոյություններ, սրանք են մարդուն փոխում, բայց անլավա ձեռքերով հաց ուտելը մարդուն չի փոխում։ Ինչ պատկերացում ունենք աղբյուրի մասին, երբ հայտնվում ենք գայթակղությունների ու փորձությունների մեջ, որտեղից դրանք։ Դրանք ցանկություններից են։ Եվ առավելևս, որ ասում է յուրաքանչյուրը իր ցանկություններից է հրապուրվում, չի ասում ուրիշի ցանկություններից է հրապուրվում, իր։ Եթե նույնիսկ ուրիշը միջոց է հանդիսանում քեզ դրդելու, միևնույնն է դու ունես քո պատասխանատվության բաժինը գայթակղվելու, տրվելու կամ չտրվելու։ Սա նման է հոգևոր շնության, այսպես ասենք։ Շարունակության մեջ ավելի պարզ կտեսնեք։ Ավելին Հակոբոսը 4-րդ գլխում ավելի խիստ է խոսում դրա մասին։ Չգիտեք, որ Աստծո հոգին ձեր մեջ եւ նախանձավոր է այն, ինչպես եք աշխարհի հետ մտերմություն անում, ասում է։ Չգիտեք, որ աշխարհի հանդեպ սերը թշնամություն է Աստծո հանդեպ։ Յուրաքանչյուրը փորձում է իր ցանկությունից հրապուրվելով ու խափվելով։ Հրապուրվելը, խափված լինելը, բնօրինակում օգտագործվել է ձկնորսական տերմին, որը նշանակում է բռնել կամ բռնվել խայծով։ Ինչ են կանում ձկներին։ Խայծը իր համար գայթակղիչ է, իր համար հաճելի է, և ձուկը տարվում է դրանով, հանուն իր ցանկության ընկնում է մեր թակարդը։ Եվ այդ բառն էլ հետաքրքիր է այստեղ, որ հրապուրվում և խափվում, այսինքն հրապուրանքի և խափվածության միջև տարածություն կա նույնիսկ։ Հրապուրանքը այն փուլն է, երբ քո զգայանները շոյվում են դրանից, ու մտածում ես, երբ որ դու դա անես, դա կտա քեզ ճիշտ այն բավարարումը, որը խոստանում է, բայց սուտ է, եթե դու դա անես,
այն ոչ թե բավարարելու է, այլ ավելի մեծ չափաբաժնով ծարավ է ծնելու դրա նկատմամբ։ Դա նման է աղի ջուր խմելուն։ Մի կողմից ջուրը, կես թվում է կհագեցնի ծարավը, բայց այն աղի է, այն ավելի մեծ և ավելի ուժեղ ցանկություն կառաջացնի դրա նկատմամբ։ Եվ մենք պետք է չխափվենք, ճանաչելով մեր ցանկությունները, որոնք որ միախառնված են։ Առօրյայում մենք որքան ենք խոսում, մտածում, զգում, եւ հարց է առաջանում, ինչ է կատարվում մեր սրտում, մեր ցանկությունների մեջ։ Հաճախ շեշտադրվում է միայն գործնական մասը։ Շատ լավ, հա, արտաքինով իրար, չգիտեմ, չվիրավորեցինք, իսկ մեր սրտում ինչ է կատարվում։ Իսկ մեր ցանկությունների մակարդակում, որ ամենախորքն է, որ Աստծուն հետաքրքիր է, ինչի այդտեղ կատարվում, որտեղ սրտից են դուրս գալիս բոլոր չար խորհուրդները։ Եվ եթե մենք խոսում ենք սպանության մասին, ապա ասեմ, որ սրտում եղած ատելության զարգացած փուլը դա ֆիզիկական սպանությունն է։ Սրտում եղած կնոջը ցանկանալը եւ ֆիզիկապես շնանալը, դրանք նույն մեղքի զարգացած տարբեր փուլերն են։ Պարզապես, եթե դու արմատախիլ չանես սկզբից, այն անպայման կհասնի ֆիզիկական դրսևորման։ Դրա համար էլ Հիսուսը հավասարման նշան դնում ֆիզիկապես կատարելու եւ սրտով ցանկանալու միջև։ Մեղքը, հիշեք, միշտ խլում է եւ չի տալիս ոչինչ։ Այն խոստանում է, բայց չի տալիս։ Մենք պետք է հիշենք, որ մեր իրական բավարարումը Աստծո միջոցով պետք է գա կյանքի տարբեր կարիքները լրացնելու եւ բավարարելու համար։ Սաղմոսում այսօր մի համար կար, դա շատ բանալի համար է, գիտեք։ Ասում էր մեկ վարկյան, ասում էր, քո օրենքը սիրողներին ոչ մի գայթակղություն չի լինի։ Եկեք մտածենք, ում համար սիրո ամենաբարձրագույն աստիճանը Աստծո օրենքն է, խոսքը, այս մարդու համար սրան գերազանցող սեր չկա այլևս, որ իրեն կարողանա խափել։ Դա նշանակում է, որ գայթակղության ուժը հիմնված է ցանկության չափի վրա։ Գայթակղության ուժը հիմնված է ցանկության չափի վրա։ Երբ գայթակղությունը գալիս է, այն ստուգում է նախ դու ցանկություն ունես դրա նկատմամբ թե ոչ, եւ երկրորդ ստուգում է թե որքան։ Որտեւ եթե ընկար դրա մեջ, դա նշանակում է, որ դու դրա նկատմամբ ունեիր այնքան մեծ ցանկություն, որ գերազանցեց չանելու ցանկությանը։ Քո օրենքը սիրողներին ոչ մի գայթակղություն չկա, որովհետև ոչինչ չի կարելի այդ մարդուն առաջարկել, որին ավելի շատ կսիրի ինքը, քան Աստծո օրենքը։ Սա աճման գործընթաց է։ Ուրեմն որքան պետք է սիրենք Աստծո խոսքը, որ դրան ենթարկվեն կյանքի բոլոր գայթակղությունները, որ Սատանան ոչինչ չկարողանա մեզ առաջարկել, որ փոխարինվի դա Աստծո սիրով։ Քո օրենքը սիրողներ, այո, դա նույնն է, որ Աստծուն սիրողները, ոչինչ չի գայթակղեցնի։ Սա պատասխանատու եւ համարձակ հայտարարություն է Դավիթի կողմից։ Եվ ասեմ, որ եթե նույնիսկ մենք չենք փորձառել սա, խնդրենք, որ Տերը այդ փորձառությունը մեզ տա, որովհետեւ ես ինձ համար վկայեմ, միշտ չէ, բայց կյանքից շատ փուլերում եղել է, որ ես փորձառել եմ իսկապես այդ սերը Աստծո խոսքի նկատմամբ, իր նկատմամբ, որին նայելով աշխարհում ոչինչ փայլ չի ունեցել ինձ համար։ Պատկերացեք, դրա մեջ պետք է մնալ եւ զորացնել ավելի շատ, որ երբ որ դու հոգեորապես սխալ չհասկանաք, այդ աստիճանին հասած լինես, Սատանայի առաջարկները քեզ համար լինեն, ինչ ես դու ինձ առաջարկում, ինչի դիմաց։ Դա նույնն է, որ ես ունենամ 200 000 դրամանոց հեռախոս, դուք ինձ առաջարկեք 20 000 դրամանոց հեռախոս, եւ ես տատանվեմ, դա ընդունեմ թե ոչ։ Ես եթե գիտակցում եմ ես ինչ ունեմ, ինձ համար շատ հեշտ է, նույնիսկ ուժ գործադրել պետք չի, որ ես մերժեմ։ Երկրորդ աստվածահաճո արձագանքը, դա բացահայտել աղբյուրը։ Խնդիրը մեր ցանկությունների մեջ են, մարդու ցանկությունների մեջ են, եւ յուրաքանչյուրը փորձվում է
իր իսկ ցանկություններից հրապուրվելով եւ խաբվելով։ Լավ կլինի, որ հրապուրանքի փուլում կտրվի դա, որպեսզի չհասնի խաբեության։ Երրորդ արձագանքը Աստվածահաճո, ինչպես պետք է արձագանքել գայթակղություններին, պետք է հասկանալ գործընթացը։ Պետք է հասկանալ գործընթացը։ Նայեք 15-րդ համարին։ Այնուհետև ցանկությունը հղանալով մեղք է ծնում, իսկ մեղքը հասունանալով մահ։ Հակոբոսն ասում է, որ հրապուրանքից մինչև ծնունդ ընկած ժամանակահատվածում գործընթաց է կատարվում։ Եվ դա նմանեցնում է հղիության գործընթացին։ Ինչու? Որովհետև ինչպես հղիությունն ունի սկիզբ, զարգացում եւ ծնունդ, նույն կերպ էլ համեմատում է փաստորեն հրապուրանքից խափված ցանկության հետ։ Այսինքն անտեսանելի ոլորտում, երբ որ մենք մեր մտքում, սրտում հրապուրվում ենք մի բանով, առավել եւս դա չի կանխվում, մինչև ծնունդ է հասնում, ուրեմն վստահ եղեք, որ ծնունդին հասնելը դա ժամանակի խնդիր է։ Այն անպայման կհասնի։ Այս ցանկություն բառը գրված էր ուժեղացված այնպիսի իմաստով, որ կարծես ներկայացնի կիրք, բայց ոչ թե սեռական կրքի մասին է խոսքը, այլ որ ասում են կիրք ունի մի բանի նկատմամբ իբր ամենաուժեղ ցանկությունը, որը գայթակղության գործնական արդյունքն է։ Հղիանալը գործընթացն է։ Եթե նախորդ համարը խոսում էր գայթակղությանը, խնդրում շատ ուրախալի տրվելու մասին, նրան սիրելու եւ մերձենալու մասին, ապա այստեղ խոսքը դրա տրամաբանական հետևանքի մասին է։ Սա ցույց է տալիս, որ մարդը ենթարկվել է նրա գայթակղության, տրվել է դրան։ Եվ այն պետք է անպայման հասունանա, եւ ասում է հասունանալով ծնում է մեղք։ Հասունանալը ցույց է տալիս գործընթացի խնդրում ուշադիր անխոչնդոտ ընթացքը։ Դա նշանակում է, որ չի ընդհատվել։ Դա նշանակում է, որ այսպիսի հղիությունները պետք է ընդհատել։ Միակ հղիությունն է, որը ցանկալի չէ, որը պետք է ընդհատվի, որպեսզի այն չհասունանա։ Ստացվում է, որ այսպիսի մարդը, ով թույլ է տալիս, որ գայթակղությունը հասնի մինչև ծնունդ, ճանապարհի գործընթացում ոչ մի գործնական քայլ չի ձեռնարկել։ Դա դադարեցնելու համար թույլ է տվել, որ դա հասունանա։ Դա նույնն է, ինչ նախորդ համարում ասացինք, մեղքի հետ խաղալ, ցանկություններին տրվել, մտածել դրանց մասին, ակտիվ քայլեր անել դրանց ուղղությամբ։ Հռոմեացիսում ինչ էր ասում։ Ձեր մարմինը մի պատրաստեք մեղքի համար։ Մի նախապատրաստեք տեղանքներ, վայրեր, միջոցներ, որով որ կկարողանաք մեղ գործել։ Հիշեք, եթե չի ընդհատվում որևէ կերպով, ծնունդը ժամանակի խնդիր է։ Իսկ թե ինչ պայմաններում արդեն կծնվի, որքան ավերներ կգործի, որքան անդառնալի նույնիսկ հետևանքներ կարող է թողել մարդու կյանքում, դա արդեն կախված է մարդու անհնազանդության մեջ հարատևումից, որքան կհարատևի։ Ահա գործընթացը, որը նման է մինչև մերձեցում, մերձեցման եւ մերձեցման ընթացքին իր բոլոր հետևանքներով հանդերձ։ Եվ Հակոբոսի լեզուն շատ պատկերավոր է, այսինքն մեզ տեղեկացնելու համար, որ այդ խորությունում եղող ցանկություններին ինչպես պետք է վերաբերվենք, նա օգտագործում է այս լեզուն, ցույց տալու համար, որ տեսեք, եղբայրներս, ձեր սրտում ինչ որ կատարվում է, ձեր ապագայի քայլերը կախված են դրանից։ Եվ եթե դրանք չար ցանկություններ են, պետք է դրանք արմատախիլ արվեն։ Դրանք պետք է մերժվեն։ Ուրիշ խոսքով դրանք պետք է բերվեն լույսի։ Ինչ է կարծում, այն երեխան կարող է խաբվել, ով իրեն ուղված յուրաքանչյուր առաջարկ հոր եւ մոր հետ քննարկում է։ Իհարկե ոչ։ Իսկ լույսին բերել Սուրբ Գիրքը մեզ ասում է, Սատանայի առաջարկները լույսին բերել։ Չես հասկանում, չես կարողանում զանազանել։ Պատասխանատվությունը չես կարողացել գիտակցել, աղբյուրը չես կարողացել գիտակցել, որ քո ցանկությունը, բեր լույսին, բեր լույսի հոր մոտ,
Վերասա այսպեսի առաջարկ եմ ստացել, պատկերավոր ասենք, հա, վստահ եղիր, որ տերը քեզ կլուսավորի, որ դա պետք չի անել։ Մի փոքր կոնտրաստ ստեղծելու համար ասեմ, որ մեկը հորը կդիմի, ասի կարելի է օրինակ գողություն անել։ Ոչ մեկ չի դիմի, չէ՞, որովհետև դա հստակ է, կամ կարելի է շնություն անել։ Իհարկե ոչ։ Բա պատկերացնում եք Սատանան որքան հնարքներով է մեզ մոտենում, որ չենք կարողանում հասկանալ, դա Տերն ուզում է անենք թե ոչ։ Պետք է գործընթացը հասկանալ։ Եվ սա մեզ կօգնի նաև եւ մեզ օգնելու եւ մարդկանց, ովքեր որ գտնվում են փորձությունների մեջ։ Անուններ տալու կարիք չկա, մի դեպք պատմեմ, որ եղավ ինձ հետ մի քանի օր առաջ։ Մի տղա ինձ գրեց Facebook-ով։ Գրեց ու ասաց, որ շատ ցավալի է, մանրամասն չպատմեմ, ինքը համասեռամոլ է։ Եվ քարոզներն էր տեսել եւ ուզում էր զրուցեինք, չգիտեմ, որ քարոզներ տեսել, ինչ էր տեսել, բայց ուզում էր զրուցեինք։ Երբ որ զրուցեցինք, ինքը գիտեք ինչ ասաց։ Ասաց, ես ուզում եմ հասկանալ, ինչու եմ ես սա ուզում։ Եվ ես ուրախությամբ այս իմաստով բացատրում եմ իրեն գործընթացը։ Ես բնականաբար ստիպված եղա խոսելու մեղքի մասին, դրա հետևանքների մասին, եւ ամենակարևոր գործընթացի մասին։ Երբ որ գործընթացի մասին խոսում ենք, նա պատմեց իր կյանքում առաջին դեպքը, թե որքան անմեղ թվացող իրավիճակից էր սկսվել իր մոտ։ Այսինքն գործընթացի մասին պատկերացում ունենալը մեծ օգնություն է մարդուն, որ նա իմանա որտեղ կռիվ տա, իմանա ինչի դեմ պետք է պայքարի, պայքարը պետք չի դիմացինների նկատմամբ, պայքարի քո ցանկությունների դեմ, որովհետև այնտեղ տեղի ունենում մի գործընթաց, որը եթե վարկյան առաջ չկանխվի, ուրեմն դու անպայման կընկնես մեղքի մեջ, ինչպես մի մեկնաբան էր ասում, մեղքը, մարդը մեղքի մեջ ընկնելուց առաջ մեղքն է մարդու մեջ ընկնում եւ հասցնում նրան ֆիզիկական մեղանչումի։ Եվ վերջին, չորրորդ արձագանքը Աստվածահաճո, որ մենք այստեղ տեսնում ենք, ինչ է կարծում, որը կլինի ըստ հաջորդ համարների 2:16-17։ Ինչ ծննդաբերություն, ծննդաբերություն այստեղ էր արդեն, մահ է ծնում, մինչերս կարող է հասցնել մահվան, հոգևոր իմաստով հավիտենական, ֆիզիկական իմաստով ֆիզիկական։ Ահա, ով ասաց։ Չորրորդ Աստվածահաճո արձագանքը, ինչպես պետք է արձագանքել, պետք է բացահայտել խաբեությունը։ Պետք է բացահայտել խաբեությունը։ Նայեք 16-րդ համարին։ Մի խաբվեք, 16-17, իմ սիրելի եղբայրներ, ամեն բարի շնոր եւ կատարյալ պարգև վերևից է, իջած լույսի հորից, որի մեջ փոփոխում կամ փոփոխման ստվեր բնավ չկա։ Հակոբոսն ասում է, որ այստեղ խաբվելու հարց կա, որ դուք կարող եք խաբվել, եւ ասում է միջոց, որով հնարավոր է չխաբվել, ասում է տեսեք, ուրեմն ամեն բարի շնոր եւ պարգև, որ գալիս է մարդու կյանք, դա լույսի հորից է եւ նա անփոփոխ է, չի կարող որ նա նախկինում այդպես եղած լինել, իսկ հիմա փոփոխված լինել եւ քո կյանք ուղարկի չար ցանկություններ։ Մի խաբվեք, հունարեն բառն ասում է՝ մի թույլ տուր քեզ խաբվել, այսինքն իմանալով ճշմարտությունը մի զիջիր դա, կամ մտածել, որ Աստված կարող է չարով փորձել ըստ մեր համատեքստի, ամեն բարի շնոր եւ ամեն կատարյալ պարգև։ Երկու տարբեր հունարեն բառեր են, շնոր բառը ընդգծում է Աստծո շնորի կատարելությունը եւ լիությունը, եւ երկրորդ բառը տալու առարկան, կատարյալ պարգև, թե ինչ է տալիս Աստված։ Աստծո տված բաների հետ կապված ամեն ինչ ամբողջական է եւ օգտակար։ Հիշում եք ծննդոցում ինչ որ ստեղծեց, բարի էր։ Հակոբոսն ասում է լույսի հորից է իջնում, նրան կոչում է լույսի հայր։ Լույսի հայր հին եբրայերեն արտահայտությունը, որ նշանակում է արարիչ Աստված, ստեղծիչ լույսի կամ լույսերի, որը որ լուսինն իր հերթին կամ արևն իր հերթին իրենց մեջ ունեն։ Մարդկային տեսանկյունից երկնային մարմիններն ունեն շարժման եւ պտույտի տարբեր փուլեր, տարբերվում են նույնիսկ օրվա ժամերի ընթացքում եւ շատ տարբեր են իրենց պայծառությամբ եւ ստվերով, սակայն Աստված այդպիսին չէ, փոփոխական չէ։
Եթե նույնիսկ ստեղծած լուսատուները շարժվում են, օրվա ընթացքում փոփոխությունների են ենթարկում, ինքն այդպեսին չէ։ Նա փոփոխ է։ Մաղաքյա 3:6-ում ասում է, որովհետև ես եմ Տերը, չեմ փոխվել եւ դուք էլ չեք փոխվել ու շարունակում եք մնալ նույնը, կոչ է անում ետդառնալու։ Նաեւ այս լույսի հայր արտահայտությունը ճիշտ հասկանալու համար մենք տեսնում ենք Հովհաննեսի առաջին թղթում, առաջին գլուխ 5-րդ համարում ասում է Աստված լույս է եւ նրա մեջ խավար չկա։ Ըստ Հովհաննեսի համատեքստի Աստծո լույս լինելը միջոց էր, որ մարդու խավարի գործերը բացահայտվեր։ Որը մեկը չասեր, որ ինքը լույսի մեջ է, բայց քայլում է խավարի մեջ։ Հակոբոսի պարագայում ենք տեսնում նույն պատկերը, քանի որ այստեղ էլ խավարի գործերի մեջ ընկնելու հարց կա։ Եվ լույսի հորը ներկայացնել դրանք կամ լույսի հոր չափանիշներից նայելով դու կարող ես տեսնել խավարի գործերը։ Նա ոչ միայն առանձին է ֆիզիկական լույսի, այլ նաև հոգևոր այն լույսն է, որի հետ համեմատվելով հստակ կարող ես հասկանալ, որ չար ցանկությունների եւ գայթակղությունների հեղինակը Աստված ինքը չէ եւ ինքը չի կարող լինել։ Նա անփոփոխ է։ Նրա անփոփոխության մասին փաստն այստեղ շատ կարեւոր է, տեսեք։ Եթե օրինակը, որ վերցրեցինք արևն ու լուսինը, դրանք փոփոխվում են, այստեղ ինքը ասում է, որ փոփոխման ստվեր չկա։ Ստվերն ինչից է առաջանում։ Լույսի անդրադարձն է, այսինքն լույսը ընկնում է ինչ-որ օբյեկտի վրա եւ առաջանում է ստվեր։ Հիմա աստուծ բարձր մեկը չկա, լույս, որ իր վրա կարողանա ինչ-որ բան ընկնել, որ ինքն էլ փոփոխվի։ Սա ուրիշ իմաստով ցույց է տալիս աստծո միակությունը, ամենաբարձր լինելը։ Չկա իրենից բարձր լույս, այսպես ասենք, եւ ինքը չի փոխվում։ Իր մեջ փոփոխության նշույլ անգամ չկա, այսինքն եթե փոխվեր Աստված, ուրեմն դու կարող ես կասկածել, որ քո չար ցանկությունները իրենից են, բայց իր մեջ նման փոփոխություններ տեղի չեն ունենում։ Եվ սա նշանակում է, որ պետք է այս խափայությունը բացահայտել, բացահայտել, որ մարդը, երբ գտնվում է փորձության մեջ, իր մտքի ծայրով անգամ չանցկացնի, որ չար ցանկությունից առաջացած գայթակղությունը եւ փորձությունը ինչ որ կերպով կարող է Աստծո հետ կապված լինել։ Ես այս մտքերը շատ չեմ ուզում զարգացնել, բայց ես վստահեցնում եմ, խոսեք ձեր շուրջինների հետ, ովքեր գտնվում են անխուսափելիորեն գայթակղությունների մեջ, եւ մեծամասնությունը կարող են ասել, որ Աստված ինձ փորձությունների միջով է անցկացնում։ Դե եկեք ստուգենք, որ փորձությունը տա Աստծուց, որը ոչ։ Գուցե դու շարունակական ուրիշ մեղքի մեջ ես ապրում, վերագրելով Աստծուն մի բան, որ ինքը չի անում։ Դա կապված է քո չար ցանկությունների հետ, լավ կանես տեսնես, բացահայտես պատասխանատուին, բացահայտես աղբյուրը, հասկանաս գործընթացը եւ այս խապկանքից դու ազատվես։ Որպեսզի կարողանաս քո կյանքի բոլոր փորձությունների եւ գայթակղություններին ճիշտ գնահատական տալ, աստվածահաճո արձագանք տալ։ Հարց է առաջանում, մենք իսկապես հավատացյալ լինելով վերջնականորեն մեր կյանքում բացահայտել ենք այս խափայությունը, որ ոչ մի չար ցանկություն, գայթակղություն դա Աստուծո չէ։ Եթե այո, Տերը օրհնի, եթե ոչ, ապա պետք է մտածենք, որ նույնիսկ մեզ համար ամենահաստատուն բաները, որ արև լուսինն են, դրանք իրար մեջ փոփոխության են ենթարկում, բայց Աստված ոչ։ Անցնելու են նույնիսկ արև լուսինը, բայց Աստծո ասածները ոչ։ Դրանք անխախտ են եւ դրանք մնալու են։ Այսպիսով 4-րդ արձագանքը մենք տեսանք, որը որ խափայության բացահայտումն էր, որ Աստված լույս է, նրա մեջ խավար չկա եւ ամեն բարի շնորհ պարգեւ իրենից է գալիս եւ նա փոփոխության չի ենթարկում։ Հիմա մի քանի գործնական քայլեր են արագ իրար հետ տեսնենք եւ ավարտենք։ Ուրեմն առաջին. Գիտակցիր քո պատասխանատվությունը։ Գիտակցիր քո պատասխանատվությունը փորձությունների մեջ, գայթակղությունների մեջ։ Քո պատասխանատվությունը նրանում է, որ հասկանաս, դա որտեղից է գալիս։ Եթե դա Աստծո ուղարկած փորձությունն է, որ 12-րդ համարն է խոսում, վստահ եղիր, որ Աստված ելքները պատրաստել, որպեսզի դու կարողանաս ստանալ։ Իսկ եթե դրանք չար ցանկություններից են, ապա ուշադիր եղիր, որ դա չվերագրես Աստծուն։ Դրա պատասխանատուն դու ես։ Նույնիսկ չի կարելի այդ դեպքում մեղադրել Սատանային, սխալ չհասկանաք, որտեղ խոսքը ցանկությունների մասին է։ Սատանան կարող է հրահրել, բայց քո պատասխանատվության մասին է այստեղ խոսքը։ Գիտակցիր քո պատասխանատվությունը։ Երկրորդ, բացահայտիր փորձվելու աղբյուրը։
Սա ինքնակնության միջոց է, որ մենք կարողանանք բացահայտել, թե այդ ցանկությունները որտեղից են գալիս, կամ այս գայթակղության ու փորձության մեջ ես հայտնվեցի, ինչու։ Ասեմ, որ սա աստվածահաճո գործընթաց է, եւ աստված ուզում է, որ մենք մտորենք, մենք զանազանենք, մենք հասկանանք, եւ առավելևս մենք կարողանանք ուրիշներին օգնել։ Այնպես որ կարող եք հիշել նույնիսկ Հիսուսի խոսքերը, որ ամեն չար բան գալիս է սրտից եւ ցանկություններից։ Հետաբար գայթակղությունների հետ կռիվ տալու վայրը ցանկություններն են, ոչ թե արտակուստ ոչ մեկին ոչինչ կարելի է չասել եւ չմեղադրել։ Բացահայտիր փորձվելու տաղբյուրը։ Երրորդ, հասկացիր սերմից ծնունդ ընկած գործընթացը։ Այսինքն, երբ մենք հայտնվում ենք որևէ գայթակղության մեջ, վստահ եղեք, որ կյանքի որևէ փուլում, որևէ կետում այդ ծնունդը տեղի է ունեցել։ Այն հասունացել է, այն չի կանխվել եւ հասել է պտուղի, որը որ ծնվել է։ Եվ մի փոքր պատկերավոր ավելի լինելու համար կամ տպավորվելու համար, ասեմ, որ սա այն հղիություններն են, որ Հակոբոսի բառն եմ օգտագործում, որոնք պետք է ընդհատել։ Եվ այս գործընթացը մենք կարողանանք ոչ միայն կիրառել, այլ նաև բացատրել մեր կողքիներին, սա մեծ օգուտ կլինի։ Աղոթեք այդ տղայի համար, դուք չգիտեք իրեն, ճիշտ է, ես էլ անձնապես չեմ ճանաչում, բայց հիմա մենք իրար հետ շփվում ենք, գրել, զանգել եւ այլն զրուցում ենք իրար հետ։ Ես խոսում եմ, Տերն էլ իր հոգով պետք է գործի։ Ես հույսս չեմ դրել խոսքերի վրա ու խնդրում դուք էլ աղոթեք իր համար, որովհետև տարբեր խաչաձև հարցեր տալով իրեն ես հասկացա, որ իրոք ուզում է ազատվել։ Եթե իրոք ուզում է ազատվել, մենք գիտենք, որ եթե Աստված մարդուն չդրթի, որ հակակրանք ունենա մեղքի նկատմամբ, մարդուն թողես ինքն իրենով չի անի դա։ Դրա համար, քանի որ նկատելի Աստծո միջամտությունները այնտեղ, աղոթենք, թող Տերը շարունակի արդյունքի հասնել եւ ազատել այս տղային, ազատել այդ չար ցանկություններից, որը որ իրեն իշխում է։ Հասկացիր սերմից ծնունդ գործընթացը, եւ վերջինը, բացահայտիր սատանայի խաբերությունը կյանքի բոլոր իրավիճակներում։ Եվ այդ ոլորտները տարբեր են, դրանք կարող են լինել երևելի եւ չերևելի, դրանք կարող են լինել ոլորտներ, որոնց մասին նույնիսկ մենք ամաչենք բարձրաձայնել, ամեն մեկս մեր ընթացքն ունենք, շփումն ունենք, հարաբերություն ունենք Աստծո հետ, մեր սրտի մեջ մեր ցանկությունները, բայց այնտեղ պետք է հստակ բացահայտել բոլոր ոլորտներում, որ Աստված լույս է, նա չի փոխվել, նա չար բանով երբեք չի փոխվում։ Թող սա օգնություն լինի մեզ, քույրեր, եղբայրներ ջան, որ կարողանանք Աստծո ուզած կերպով, Աստվածահաճո կերպով պատասխանել, արձագանքել գայթակղություններին, եթե արագ ուղակի հիշեցնենք, առաջին բացահայտենք պատասխանատվությունը, տեսնենք ումից է դա, երկրորդ աղբյուրը, որ ցանկությունների հետ է կապված, երրորդ գործընթացը գիտակցենք ինչպիսին է, եւ չորրորդ խաբերությունը բացահայտենք, որ Աստված չար բանով մարդուն չի փորձում։ Տերը թող օգնի մեզ այս հարցում եւ օգնություն նաեւ դարձնի ուրիշների համար։ Եկեք կանգնենք, աղոթենք եւ ավարտենք։ Տեր Հիսուս, մենք փառք ենք տալիս քեզ, շնորհակալ ենք այսօրվա համար, շնորհակալ ենք քո խոսքի համար, որով որ մեզ իմաստություն ես տալիս, լուսավորում ես մեր ճանապարհը, օգնում ես, որ այս պանդխտության ընթացքում քո առջև աստվածահաճո կերպով ընթանանք, մեզ հանդիպած փորձություններին ու գայթակղություններին ճիշտ արձագանքենք, եւ որոնք որ չար ցանկություններից են առաջանում, երբեք ու երբեք չվերագրենք քեզ։ Աղոթում եմ քո եկեղեցու համար, բոլոր քույրերիս ու եղբայրներիս համար, իրենց կյանքի պայքարների համար, որտեղ որ իրենք դժվարություններ ունեն, աղոթում եմ, որպեսզի դու նրանց օգնես, քո խոսքով ուժեղացնես նրանց սիրտը, միտքը, եւ 10 այնպիսի սեր, այնպիսի շփում ու հարաբերություն քեզ հետ, որ դու դառնաս մեր ամենամեծ սերը, որ ոչինչ մեզ չգայթակղեցնի այս երկրի վրա։ Թող որ մեր տևական շփումը քեզ հետ իր հրաշալի պատուգները տա մեր կյանքում, եւ հավատի մեջ ավելի զորանալով Հիսուսին նմանվելու մի աստիճանից մյուսին անցնենք։ Մենք խնդրում ենք, որպեսզի մեզ պահես, պահպանես այս չար աշխարհում, եւ օգնես, որ ձեռքդ բռնած եւ քո տված գիտելիքներով ու միջոցներով շարժվենք, մինչեւ որ դու կգաս կամ մեզ կկանչես։ Մենք քեզ սիրում ենք, մենք քեզ վստահում ենք եւ հանձնում ենք քեզ մեր կյանքը եւ այս եկող շաբաթն, եթե կյանք տաս կամենաս եկող կիրակեն, հավաքվենք եւ քեզ պաշտենք ու քեզ մեծարենք։ Այս ամենը աղոթում ենք մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։